Փորձեմ հակիրճ ներկայացնել նախնդրական հիմնադրամների հետ կատարված այն բոլոր գործողությունները, որոնք սկսվել են նախնդրական հիմնադրամների բացելուց։ Նախասեմ, որ բոլոր կուսակցությունները և կուսակցությունների դաշինքը նաև պարտավորություն ունեին նախնդրական քարոշցությունը սկսվելուց հետո 5-րդ օրը, գրանցումից հետո 5-րդ օրը բացելու նախնդրական հիմնադրամներ, որոնք եւ օրենքով սահմանված կարգով կատարվել են, այսինքն բոլորը բացել են նախընտրական հիմնադրամներ այն բանկերում, որոնց ցանկը հաստատել է կենտրոնական բանկը։ Եվ սահմանված կարգով 3 աշխատանքային օրը 1 վերահսկիչ վերստուգիչ ծառայություն ներկայացրել են տեղեկանքներ։ Վերահսկիչ վերստուգիչ ծառայությունը ամփոփում է այդ տեղեկանքները եւ կազմում է 1 տեղեկանք, որը հրապարակվում է կենտրոնական տրական հանձնաժողովի կայքում։ Փորձեմ այդ թվերը ներկայացնել եւ ուզում եմ նշել, որ բանկերի տեղեկանքները ստացվել են սեպտեմբերի 15-ին, այսինքն այս թվերը կարող են փոփոխվել դեռ, քանի որ դեռ էլի տեղեկանքներ պետք է ներկայացնեն բանկերը։ Կհրապարակեմ այս պահի դրությամբ իմ ձեռքի տակ գտնվող թվերը։ Հանրային ձայն կուսակցություն։ Նախընտրական հիմնադրամ մուծումները կազմել են 4.821.000 դրամ, որից ծախսվել է 4.250.560 դրամը, հիմնադրամի մնացորդը կազմում է 570.440 դրամ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Մուծումները կազմել են 269.247.240 դրամ, որից ծախսվել է 263.192.519 դրամը, մնացորդը կազմում է 6.054.721 դրամ։ Արդար Հայաստան կուսակցություն։ Մուծումները կազմել են 4.610.000 դրամ, որից ծախսվել է 4.104.600 դրամը, մնացորդը կազմում է 505.400 դրամ։ Հաղթանակ կուսակցություն։ Մուծումները կազմել են 1.020.000 դրամ, որից ծախսվել է 998.200 դրամը, մնացորդը 21.800 դրամ։ Ուժը հայրենյաց կուսակցություն։ Մուծումները կազմել են 32.400.000 դրամ, որից ծախսվել է 32.389.600 դրամը, մնացորդ 10.400 դրամ։ Հայաստանի եվրոպական կուսակցությունը չունի մուծումներ, հետևաբար նաև ծախսեր։ Ազգային առաջընթաց կուսակցություն։ Մուծումները կազմել են 10.432.500 դրամ, որից ծախսվել է 8.864.144 դրամը, մնացորդը 1.568.356 դրամ։ Հանուն սոցիալական արդարության կուսակցություն։ Մուծումները կազմել են 250.000 դրամ, որից ծախսվել է 230.000 դրամը, մնացորդ 20.000 դրամ։ Հանրապետություն կուսակցություն։ Մուծումները կազմել են 32.672.600 դրամ, որից ծախսվել է ամբողջ գումարը, մնացորդը 0։ Միացյալ Հայաստան կուսակցություն։ 6.400.000 դրամ է կազմել մուծումները, ծախսվել է դրանից 6.185.820 դրամը, մնացորդը 214.180 դրամ։ Լուսավոր Հայաստան կուսակցություն։ Մուծումները կազմել են 13.100.000 դրամ, որից ծախսվել է 12.256.858 դրամը, մնացորդը կազմում է 843.142 դրամ։ Ժողովրդավարական համախմբում կուսակցություն։ Մուծումները կազմել են 11.350.000 դրամ, ծախսվել է դրանից 11.303.840 դրամը, մնացորդ 46.160 դրամ։ Ապրելու երկիր կուսակցություն։ Մուծումները կազմել են 91.093.000 դրամ, որից ծախսվել է 87.926.310, մնացորդ 3.166.690 դրամ։ Մայր Հայաստան կուսակցությունների դաշինք։ Մուծումները կազմել են 48.609.500 դրամ, որից ծախսվել է 41.853.560 դրամ, մնացորդ 6.755.940։ Նշեմ, որ սրանք բանկերից ստացված տեղեկանքներն են, կուսակցությունները և կուսակցությունների դաշինքը նաև պարտավորություն ունեն վերահսկիչ վերստուգիչ ծառայություն ներկայացնել հայտարարագրեր 3 անգամ, որից 2-ը արդեն ներկայացված են և համապատասխան ձևով հրապարակված են
կենտրոնական հանրական հանձնաժողովի կայքում եւ ինչպես նաեւ պետք է ստացվեն երրորդ հայտարարագրերը, որոնց վերջնաժամկետն է մինչեւ սեպտեմբերի 21-ը։ Արդեն դրանից հետո ծանոված կարգով կհրապարակվեն նաեւ հայտարարագրերը։ Նորից եմ ուզում հիշեցնեմ, որ այս գումարները դեռ կարող են փոփոխվել, այս տվյալները ստացվել են բանկերից սեպտեմբերի 15-ի դրությամբ։ Ավելացնեմ, որ բոլոր կուսակցությունների, ինչպես նաև կուսակցությունների դաշինքի համար ընտրական օրենքով, օրենսգրքով սահմանված, առավելագույն չափ է սահմանված 300 միլիոն դրամ։